pedagan gorci harutsume meșveți, vore vice meke, aș depun mai singan a copar șechene, ce e întarpet, patas hanat huțeam. Mamuli azatuțianore paileg fahradiane hișume na hort tarineri intați cum, cani ancamen hahtavel era grohi irida vuncnere. Anța stari ierp nahki naharar aijemazgain jogovi pohosnag ha copar șechene harvațeler neran, când nuțiune hetevang cerunețel, micani amis anț irava pahnere carcele în creacan gorță. Համացանցում տարածված տեսանյութում երևում էր լրագրողին հարվածելուց բացի նախարարը նաև նրա համակարգիչն է կոտրում։ Իրավապահները սակայն հանցակազմ չէին տեսել։ Հայաստանում այո անպատժելիություն է հատկապես այն անձանց կողմից, ովքեր վայելում են օրվա իշխանության հովանավորչությունը, գիտեն որ ինչ էլ անեն, իրենք չեն պատժվելու, որովհետև մաս են կազմում քաղաքական թիմին, որովհետև ոստիկանության կողմի ոստիկանության պետն է հովանավորում, միգուցե ոստիկանության պետն է ասել գնացեք եւ ինչ ձևով ուզում է ճանապարհը բացեք։ Չնայեք դա լրագրող է, չնայեք դա պատգամավոր է եւ այլն։ Վահրադյանը նաև նախորդ դեպքերն է հիշում, տուժել էր նաև 2015-ի էլեկտրիկ Երևանի ժամանակ։ Որևիցե մի ոստիկան չի ենթարկվեց պատասխանատվության։ Ինչպես նախկինում, այնպես էլ հիմա տեղեկատվության ազատության իրավունքը իրացնելուց խնդիրներ են առաջանում։ Հետքի հետաքննող լրագրող Տիրայր Մուրադյանը մամուլի ազատության օրը մեկ այլ խնդիր է բարձրաձայնում։ Պետական գերատեսչությունների մեծ մասը լրագրողների գրավոր հարցումներին կամ հրաժարվում է պատասխանել, կամ ոչ ամբողջական տեղեկատվություն է տալիս։ Հիմա օրինակ Արցախը Հայաստանի կապող նոր ճանապարհ է կառուցվում։ Ով է կառուցում։ Մենք ադրբեջանական դրատվամիջոցներից ենք իմանում, որ կառուցման աշխատանքներ են իրականացում։ 100,000 բնակչությունն է, ճանապարհը փոխվում։ Այդ ինֆորմացիան հնարավոր չի, օրինակ գրավոր, հնարավոր չի դա պատասխանը ստանալ։ Տեղեկատվություն ստանալու իրավունքը պաշտպանելու համար հետքը դատի է տվել տարբեր գերատեսչությունների։ Անգամ կան գործեր, որոնք 2019-ից մինչև օրս դատաքննության փուլում են, հաջողելու դեպքում հաճախ ինֆորմացիան այլևս հնացած է լինում։ Դրանով տուժում է եւ լրագրողի աշխատանքը, բայց առաջին հերթին տուժում է հանրության տեղեկացված լինելու այդ իրավունքը, եթե կարևոր իրադարձությունը տեղի ունենում, դրա հետ կապված բանավոր տարբերակով, որը որ տեղեկացության ազատության իրավունքի իրացման մի ձև է, փորձում է ստանալ եւ ասում են, որ բանավոր չէ գրավոր, գրավորն էլ հետո լրացուցիչ ժամանակով են ուզում պատասխանեն, անցնում է 30 օր, այդ թեմայի հետ կապված արդիականությունը լրիվ կորում է։ Այսօր նաև լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունը հրապարակել է մամուլի ազատության 2022 թվականի զեկույցը։ 180 երկրների ու տարածքների շարքում Հայաստանը նախորդ տարվա համեմատ բարելավել է դիրքերը, 63-րդից հասնելով 51-րդ հորիզոնականին։ Զեկույցում միաժամանակ նշվում է, որ լրատվամիջոցները շարունակում են բևեռացված մնալ։ Երկիրը բախվում է աննախադեպ մակարդակի ապատեղեկատվության և ատելության խոսքի հետ, հատկապես կապված է Հայաստանի և Ադրբեջանի միջև Լեռնային Ղարաբաղի տարածքային վեճի հետ, ասված է զեկույցում։ Ամբողջ աշխարհում ընդհանրապես վարկանիշները մամուլի ազատության անկում են ապրում, եւ այդ համատեքստում Հայաստանի վիճակը այդքան էլ վատ չէ, որտեղ մեզ մոտ էլ գոնե վերջի 2 տարիների ընթացքում ակնհայտ այդ ընթացքը կա, սակայն ընդհանուր ֆոնի վրա Հայաստանը բավականին պես լավ տեսք ունի։ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանը մեկ այլ խնդիր է նշում. լրատվամիջոցները չեն կարողանում միայն գովազդային մուտքերից սեփական եկամուտն ապահովել։ Լուրջ կաշկանդող հանգամանք է մնում նրանց կախվածությունը տարբեր քաղաքական և բիզնես շրջանակներից, և օբյեկտիվորեն ունենալով խոսքի ազատության իրավունքը, նրանք չեն կարողանում այն օգտագործել, քանի որ ունեն հստակ պատվերներ, թե ինչ և ինչպես պետք է լուսաբանեն, դա երևի ամենամեծ խնդիրն է Հայաստանում։ Նավասարդյանն ընդգծում է նաև Հայաստանում օրենսդրությամբ և այլ կարգավորումներով, օրինակ ազգային ժողովում սահմանափակվում է լրագրողների աշխատանքը։ Հեղինակավոր Freedom House-ի վերջին զեկույցում էլ նշվում է, որ Հայաստանը հետընթաց է գրանցել մամուլի անկախության ցուցանիշում, վիրավորանքի և զրպարտության հոդվածում սահմանված տուգանքների բարձրացումն, ինչպես նաև ծանր վիրավորանքի քրեականացումը դիտարկվել են որպես անկախ մեդիայի դեմ իրականացվող քայլեր։